Երեսուն չորսերորդ շաբաթ, ուրախ օգոստոսի 19-ը, ողջույն, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս նոր շաբաթում սովորում ենք Ռոմեացիներ 10:9-10 համարները, դրա համար ամեն օր հաջորդ 7 օրերի ընթացքում մենք կկարդանք այս համարները 3 անգամ, որպեսզի այն հեշտացնի անգիր սովորելու ընթացքը։ Եվ մինչև տարվա վերջում մեր նպատակն է սովորել 52 վարդապետական ու կիրառական կարևոր աստվածաշնչյան խոսքեր և դարձնել այն մեր սեփականը։ Դե սկսենք, առաջին անգամ ես կկարդամ Ռոմեացիներ 10:9-10 համարներ, որովհետև եթե Հիսուսին քո բերանով Տեր դավանես և քո սրտում հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես, քանի որ սրտով հավատում են արդարանալու համար և բերանով դավանում են փրկության համար։ Երկրորդ անգամ դուք կարդացեք։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք Ռոմեացիներ 10:9-10 համարներ, որովհետև եթե Հիսուսին քո բերանով Տեր դավանես և քո սրտում հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես, քանի որ սրտով հավատում են արդարանալու համար և բերանով դավանում են փրկության համար։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան Հոբ 29:1-ից 30:31, Սաղմոսներ 97:7-12, Առակներ 23:15-16 համարներ։ Նոր կտակարան սկսում ենք Առաջի Կորինթացիներին ուղված Պողոս Առաքյալի նամակը։ Ուրեմն կկարդանք Առաջի Կորինթացիներին առաջի գլուխ 1:31 համարները։ Մաղթում եմ ձեզ ուրախ և օրհնյալ օր, մինչ հաջորդ հանդիպում։